ես ձեզ ներկայացրել եմ, որ կոմունալ տնտեսության վարչության եւ վարչական շրջանների աշխատակազմերի հետ մենք հիմա գնում ենք յուրաքանչյուր դեպքի հետևից, յուրաքանչյուր հրապարակման հետևից։ Վերջ թույլ տվեք կարճ վիճակագրությամբ վերջի շրջանի արձանագրություններին անդրադառնալ։ Առաջինը, Գյուրջյան փողոցի վրա արձանագրվել էր կոյուղու վթար, ներկայացրվել էր, որ 3 օր շարունակ այդպիսի բան տեղի չի ունեցել։ Վթարը տեղի էր ունեցել տասնմեկն անց քառասունհինգ, ժամը 14:00-ի դրությամբ վթարը վերացրել էր Վիոլաջուր ընկերության կողմից։ Հաղթանակ թաղամասում ներկայացվում էր, որ 15 օր 1 ամիս շարունակ կոյուղաջրերը հոսում են, ոչ Վիոլան է տիրություն անում, ոչ քաղաքապետարանը։ Պարզվեց, պարոն Ռոմիկ Մխիթարյանը կվկայի, քաղաքացիներ ինքնակամ շինություններով ծածկել են կոյուղու 3 դիտահոր։ Դիտահորերը հայտնվել էր նրանց խոհանոցում, բալկոնում, եւ ամբողջը մեղադրանքը վերագրվում էր Երևանի քաղաքապետարանին, Վիոլա ջրին։ Մենք ստիպված հանուն քաղաքացիների եւ մեր քաղաքի ստիպված եղանք Ստիպված նրանց բալկոնները քանդեցինք, ոչ, դիտահորերը տեղափոխեցինք։ Դիտահորերը տեղափոխեցինք պարոն Մխիթարյանի աջակցությամբ եւ Վիոլան տվեց տեխնիկական պայման միանալու։ Ավանեսովի փողոց մեղադրվել է քաղաքապետարանը, որ չի արձագանքում օրեր շարունակ։ Ջրագիծը եղել է մասնավոր տան ջրագիծ, Իրանի նախկին քաղաքացի, մեր հայրենակից, նույնիսկ այդքան մանրամասնությամբ ենք տիրապետում, այո, թող զարմանալի չթվա։ Ստիպված եղանք պարոն Բալանի հետ շաբաթներ շարունակ համոզել, ապացուցել, որ իր ջուրն է եւ իր դիտահորն է, ինքը պետք է իրականացնի այդ աշխատանքները, կարողացանք հաղթահարել նաեւ դա։ Նորաշեն թաղամաս 6-րդ, ամենաթարմը։ Այո, եղել է այդպիսի դեպք։ Նորաշեն 6-րդ շենք, 10-12 տարի առաջ կառուցված բնակելի շենքեր են, մասնավոր կառուցապատողի կողմից, հեղատար համակարգը կառուցել է սխալ նորմերով, գրունտի վրա, գետնի վրա, այսպես կոչված կանավկա դնելով, ինչը հանգեցրել էր անձրևաջրերի մեծ հորդում եւ դիտահորերից եւ միացրել կոյուղուն, ամենավատը, առանց Վիոլա ջրի տեխնիկական պայմանների։ Սա եւս վերելացվել քաշքշուկի, նորից մեղքը ուղղելով դեպի քաղաքապետարան, ես պետք է ասեմ, որ Վիոլա ջուրը հրաժարվել էր դա սպասարկելուց, որտեւ իր տարածքը չի, այդպես գույք իրեն չի հանձնվել, եւ վարչական շրջանի ղեկավարը պարոն Սերով Սարգսյանի ուժերով կարողացավ կարգավորել ամբողջ այդ հատվածը։ Նույնը Ավան վարչական շրջանում էր, ընդամենը 3 օրվա պատմությունը մատուցվել էր 1 ամսվա պատմություն, շատ լավ տիրապետում էր վարչականի ղեկավարը, Վիոլա ջուր ընկերության սպասարկման տիրույթում էր, Վիոլան չի հրաժարվել եւ դա իրականացվեց իր կողմից։ Վերջի շրջանի այսպես աղմկահարույց դեպքերն են սրանք, որոնք մատուցվել են ոչ արժանահավատ, բայց այնուամենայնիվ, պարոն քաղաքապետ, ունենք խնդիր։ Այո։ Ձեր ստորագրությամբ մենք 6 կետանոց նամակ ուղարկեցինք կառավարություն, ջրային կոմիտե, առաջարկություններ ջրային Վիոլա ջուր ընկերության հետ պայմանագրային հարաբերությունների վերանայման կարգավորման ուղղությամբ։ 6-րդ կետը հենց այդպես էլ կոչվում էր՝ ծառայությունների մատուցման գույքային տիրույթի հստակեցում։ Պարոն քաղաքապետ, 16 թվականին գույքի ցանկը, որը ներկայացվել է վարձակալությամբ տարելու Վիոլային, այդ ցանկը ներկայացվել է թերություններով, բազմաթիվ են դեպքերը մայրաքաղաքում, երբ Վիոլա ջրի սպասարկման տիրույթում չէ, որովհետև գույքը չկա իր ցանկում։ Դա վերաբերում է նաև նորակառույց շենքերին, դա վերաբերում է նորակառույց շենքերում տեղադրված պոմպակայաններին։ Կառուցապատողի մեղքով գույքը չի հանձնվել, պոմպը, Վիոլա ջրին, պետությանը, եւ դարձել է գլխացավանքի առարկա, բնակիչների վեճի առարկա Վիոլա ջրի հետ։ Այստեղ քաղաքապետարանը որևէ պատասխանատվություն, որևէ մեղք չունի, որովհետեւ գույքը պետք է կառուցապատողը հանձներ Վիոլա ջրին։ Այնուամենայնիվ, օբյեկտիվորեն, պարոն քաղաքապետ, մենք ունենք այս խնդիրը, քննարկել ենք ջրային կոմիտեի հետ, Պիտի զեկուցեմ ձեզ, հիմա էլ ընթացքի մեջ է, թարմացրել եմ ցուցակը 24 թվականին կառուցված մեր կողմից կոյուղագծերով, այս պահին 27 կիլոմետր կոյուղագիծ, 28 կիլոմետր հեղեղատար, 5.1 կիլոմետր ջրագիծ, որոնք հանձնված չեն պաշտոնապես Վիոլաջուր ընկերության սպասարկմանը, բայց արդարության դեմ չգնալով, պարոն քաղաքապետ, շատ հազվագյուտ դեպքերում է, որ Վիոլաջուրը հրաժարվի սպասարկելուց։ Բոլոր մուտքագծերը մանկապարտեզների, բոլոր մուտքագծերը դպրոցական հաստատությունների ներառված չեն Վիոլայի ցանկում, բայց Վիոլան պատրաստակամորեն դա սպասարկում է։ Վերջի երկու դեպքը, երեք դեպքը վերաբերում են Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցին, այո, կոյուղաջրերը լցվել են նկուղ, պարոն Հովհաննիսյանի հետ շատ հետևողական նայել ենք այդ հարցը, անձամբ եղել եմ տեղում, հիմա խնդրել ենք Վիոլային ներկայացնի առաջարկ, որ Աղբալյանի դպրոցի շրջակայքից կոյուղատարը դուրս բերենք դեպի Տերյան փողոց։ Համար 95 մանկապարտեզն է նորոգման փուլում, ամբողջ կոյուղագծերը լցվում են մանկապարտեզ, դա ևս մեր օրակարգում է։ Ուրբաթ օրն եմ քննարկել պարոն Թևոսյանի տեղակալի հետ, 105 մանկապարտեզի կոյուղագծի խնդիրը պետք է լուծվի, Վիոլան դարձյալ չի հրաժարվել տեխնիկական պայման տալուց։ Այնպես որ այս համագործակցությունը կա, բայց վեճը շատ մեծ է, խորանում է, պարոն քաղաքապետ։ Ես զեկուցում եմ ձեզ, որ ընթացքի մեջ է հետևողական մեր կողմից այդ 6-րդ կետի պահանջը, ներկայացրել եմ ամբողջ ցանկը ջրային կոմիտե, այս շաբաթ նորանշանակ նախագահի հետ հավանաբար մենք կարողանանք քննարկել սա։ Մի երևույթ ևս, պարոն քաղաքապետ, տեսեք, 560 վթար շաբաթվա մեջ, այսօրվա տեղեկանքն է, 400-ը կոյուղի։ Այսպիսի ցուցանիշ չունի ոչ մի մատակարար։ 92 վթար գրանցվել է պլանային անջատումով եւ վթարայինով հեծ ընկերության դաշտում, 6-ը պլանային եւ վթարային միասին գազի մոտ։ Վիոլան միայն 560։ Այս վիճակագրությունը երբեմն ավելի է բարձրանում, սա վկայում է կոյուղատար համակարգի ցանցի քայքայվածության մասին։ Մենք ունենք հիմա սրված խնդիր, պարոն քաղաքապետ, ձեզ պիտի ամբողջը ճշմարտությամբ ես ներկայացնեմ, բազմաբնակարան շենքերի բակային տարածքներում, բազմաբնակարան շենքերի նկուղներ լցվող կոյուղաջրերի վերաբերյալ շատ մեծացել է վթարների թիվը։ Եվ ձեր հանձնարարականը ևս ընթացքի մեջ է, 22 օբյեկտներից 15-ում արդեն պատրաստ են պայմանագրերը շինարարների հետ։ Մենք քայլ առաջ ձեր հանձնարարությամբ արեցինք 25 թվականի հունվարից, մինչ գումարը կհաստատվեր, արդեն 22 օբյեկտ ներկայացրել ենք նախագծանախաշվային փաստաթղթեր, այս պահին 15-ի կապալի պայմանագիրն է կնքված արդեն։ Այսօր առավոտյան խոսել եմ տարածքային կառավարման նախարարության հետ, որ կառավարության որոշման նախագիծը ֆինանսավորման համար դրվել է շրջանառության մեջ, հավանաբար մոտ օրերս կներկայացվի կոմիտե։ Սա մեր կողմից ևս հետևողական հսկողության տակ է։ Այսպիսին է վիճակը, պարոն քաղաքապետ։ Մենք պարոն Կոստանյանի հետ շատ հանգամանալից նայում ենք դեպք առ դեպք։ Չասեմ, որ ամեն ինչ արդարացվում է, բայց պիտի ասեմ, որ որոշ դեպքերում հրապարակումներում քաղաքապետարին վերագրվում է հանիրավի, ոչ տեղին մեղադրանքներ, որը մեր տիրույթից դուրս է, երբեմն առանց ճշտելու իսկությունը, վթարի պատճառը, բայց մենք կարողանում ենք օպերատիվ ձևով դրան արձագանքել Յոլաջրի հետ համատեղ գործընկերությամբ։ Իսկ ամենաառանցքային խնդիրը, եթե որևէ տեղ դժվարանանք, կդիմեմ ձեր աջակցությանը այս գույքային բաժանման խնդիրը վերջնականապես լուծելու։ Պարոն քաղաքապետ, 16 թվականից այս հարցը թափառում է։ Մենք պարբերաբար դիմել ենք, հիմա էլ հետևողական կշարունակենք։